Արտերկրից դեպի Վրաստան դրամային փոխանցումների թվում առաջնային տեղում է Ռուսաստանը։ 2016 թվականին Ռուսաստանից Վրաստան է փոխանցվել 394.5 միլիոն դոլար, երրորդ տեղում է Հունաստանը, որտեղից Վրաստան է փոխանցվել 221.4 միլիոն դոլար, երրորդ տեղում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, հետո Իտալիան և այլն։ Վրաստանից արտերկրներ 2016 թվականին փոխանցվել է 194 միլիոն դոլար, ինչը 14% ավելի է 2015 թվականի տվյալների հետ համեմատած։ Հունվարի 19-ին Վրաց ուղափար եկեղեցին նշում է ջրօրհնենքի արարողությունը։ Թբիլիսի առաջնորդանի սամեբատաճարում տեղի է ունենալու նաև համայն Վրաց կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի կողմից իրականացվող թվով 47-րդ համընդհանուր մկրտությունը։ Ինչպես հայտնել են պատրիարքարանից, Վրաց եկեղեցու հովապետը կմկրտի ավելի քան 770 երեխաների սամեբատաճարում, երեխաների 47-րդ մկրտությունը կանցկացվի օրվա երկրորդ կեսին։ Մկրտվածները եկեղեցու կողմից որպես նվերներ կստանան մկրտության վկայական և մկրտ Մախաչերը։ Նույն օրը ժամը 20:00-ին Իլիա II-ը քարոզով կդիմի հավաքվածներին։ Այս օրվադրությամբ Վրաց ուղափար եկեղեցու հովապետը ավելի քան 30,000 երեխաների կնքահայր է։ Վրաց պատրիարք կաթողիկոսը մի քանի տարի առաջ էր հայտարարել ընտանիքում երրորդ և հետագա երեխաներին մկրտելու պատրաստակամության մասին։ 2008 թվականից նրա կողմից անցկացվող զանգվածային մկրտությունները միտված է Վրաստանի ժողովրդագրական իրավիճակի բարելավմանը։ Հունվարի 19-ին լրանում է Թուրքիայում լույս տեսնող երկլեզու Ակոս Շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Հրանտ Դինքի սպանության 10-րդ տարելիցը։ Հունվարի 21-ին Դինքի նահատակության 10-րդ տարելիցին նվիրված Թբիլիսի Սուրբ Էջմիածին եկեղեցում երեկոյան ժամերգությունից հետո կկատարվի հոգեհանգստի կարգ, որից հետո Հայարտուն կենտրոնի գալուստ Գյուլբեկան սրահում կբացվի թուրք լուսանկարիչ Ումուտ Վեդաթի «Ով եմ ես» խորագրով լուսանկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Վեդաթը Թուրքիայում լքված հայկական եկեղեցիների ծած գյուղերի ու քաղաքների պատկերներով փորձում է բարձրացնել այն ճշմարտությունը, որ թուրքական պատմությունը ոչնչացնելով հայկական հետքը պարտադրում է մոռանալ ու վերացնել, մերժել ու արհամարել։ Լուսանկարները Թուրքիայում հայկական հոգևոր ու մշակութային ժառանգության խոսուն վկայականներն են, իսկ Թբիլիսիում բացվող ցուցահանդեսը նաև բողոք է խտրականության, պատմական անարդարության դեմ և նվիրում է երկու ժողովրդների հեշտացման ձգտող Հրանտ Դինքի հիշատակին։ Ումուտ Վեդաթն իր «Ով եմ ես» խորագրով ցուցահանդեսը ներկայացրել է նաև Երևանում։ Հեղինակը ասել է. «Ես ծնվել եմ Ստամբուլում 1980 թվականին շարքային ընտանիքում. Ինչպես մարդկանց մեծամասնությունը, ես էլ ստիպված էի սովորել պետության կողմից մշակված պատմության դասագրքերով, պետության մի մեխանիզմ, որը պարտադրում է կամ մոռանալ ու վերացնել, կամ մերժել ու արհամարել ճշմարտությունը. Առաջին անգամ իմ սովորածը կասկածի տակ դրեցի, երբ 2008 թվականին Ստամբուլ-Երևան ավտոբուսում ճամփորդում էի Վրաստան. Հետո սկսեցի մտածել լքված շինությունների մասին, որ տեսել էի Թուրքիայում նախկինում. Այդ ժամանակից ի վեր սկսեցի խորանալ պատմության մեջ և գտել իմ կյանքի չբարձրաձայնած ճշմարտությունը, ցուցահանդեսին իմ 4 տարվա աշխատանքների, ինքնության փնտրտուքի և պատմության մյուս կողմերը բացահայտելու ջանքերի ամփոփումն է»։